Իրանի եւ Հայաստանի դարավոր կապը դժվար պահին կրկին ցույց տվեց իր ամրությունը եւ եղբայրական այս քայլերը կմնան Իրանի ժողովրդի հիշողության մեջ։ Աբբաս Արաղչին հայերենով շնորհակալություն է հայտնել Հայաստանին։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հայտարարել է ռազմածովային ուժերի հրամանատար Թանգսիրիի մահվան մասին։ Իրանի հետ բանակցում ենք ուղղակի եւ անուղղակի ձևաչափերով՝ Թրամփ։ Թեհրանը չի կարծում՝ Վաշինգտոնը պատրաստ է լուրջ բանակցությունների, նրանց առաջարկներն անտրամաբանական են՝ Բաղայի։ Արաբական Միացյալ Էմիրությունները չեղարկել է կացության թույլտվությունն Իրանի բոլոր քաղաքացիների համար։ Ռուսաստանն ու Ուկրաինան շարունակում են փոխադարձ հարվածները, կան զոհեր եւ ավերածություններ։ Ուկրաինան պատրաստ է դադարեցնել կրակը Զատկի տոների ընթացքում՝ Զելենսկի։ Էներգառեսուրսների մատակարարումը չի փրկի Կուբային՝ Թրամփ։ Եգիպտոսի նախագահի դեմ մահափորձը կանխվել է։